Անկեղծ ասած, չեմ կարող պարզաբանել, կարող եմ հաստատել, որ նման դեպքեր լինում են, որովհետև այդ պացիենտները հետո գալիս են մեր մոտ, ինչ-որ թղթեր պահանջում կամ բժշկական պարզաբանում պահանջում։ Իսկ ինչու է դա այդպես, կդժվարանամ ասեմ, որովհետև բավական շարք միջոցառումների ես անձամբ եմ մասնակցել, որոնք ուղղված էին առաջին օղակի բժիշկների հետ ինչ-որ վերապատրաստումների, թե ինչ սպասել, ինչպես տարբերակել, որ դեպքերում մերժել, որ դեպքերում ընդառաջել, ինչից զգուշանալ եւ այլն եւ այլն։ Եվ հավանաբար դա ուղղակի պատասխանատվությունից խուսափելու ինչ-որ տարբերակ է, երբ փորձում ես ավելի նեղ մասնագետի վրա թողնել վերջնական որոշումը, սակայն օրենքը այնպես է, այդ կարգավորումները այնպես են, որ դա միշտ կարգավորող խնդիրը պատվաստում կատարող բժշկի վրա է թողնված այդ պատասխանատվությունը եւ որոշումը։ Այս դեպքում առաջին օղակի բժիշկները, ովքեր որ իհարկե ինչ-ինչ հանգամանքներում կարող են իրենց որոշման հիմք դարձնել նեղ մասնագետի տված փաստաթղթերը, բայց մենք փաստացի գործում ենք մի իրողության հետ, երբ որ պիտի կատարվի պատվաստան, որը նախկինում չի կիրառվել, հետևաբար նեղ մասնագետը ևս չի կարող կանխատեսել, թե դա կոնկրետ այդ անձի մոտ ինչ հետևանք կթողնի։ Ինչպես եւ ցանկացած այլ դեղամիջոց, որ առաջին անգամ կիրառում ենք, բացարձակ բոլորից մոտ կարող է լինել, կարող է չլինել որևէ կողմնակի երևույթ, եւ դա հիմնականում անկանխատեսելի է։ Ինչ որ այդպես արտառոց բան այդտեղ չկա։ Իսկ ձեր պրակտիկայում ինչ միտումներ կան, ձեր պացիենտները արդյոք հակված են պատվաստվելու, թե դեռ այն փուլն է, որ ձեզնից փորձում են հետաքրքրվել, ինչ հետևանքներ կարող ունենալ խորհուրդ են հարցնում։ Քրոնիկ պացիենտները, ում հետ որ ոնց որ վաղուց ենք ծանոթ, ում հետ վաղուց ենք աշխատում, մեծամասնությամբ հավանաբար պատվաստվել են, ու ամեն դեպքում ըստ իրենց արձագանքների, բայց 1-2 ամիս առաջ հարցերը ավելի շատ էին իրենց կողմից, այսինքն այն ժամանակ անհանգստացած էին, այդպես տատանվում էին, բայց կամաց-կամաց որոշեցին, ու մեծ մասը, ովքեր որ պատվաստվել էր, հետո զանգում տեղեկացնում են, որ ամեն ինչ հաջող անցավ, շնորհակալություն եւ այլն եւ այլն, բայց այ հակառակը համաձայն են, որ որևէ կողմնակի խնդիր դեռ չենք ունեցել առերկրոգեական այդպես լուրջ բարդություն։ Տեղային կարմրացում կամ ինչ-որ նմանատիպ բաներ լինում են, հաճախ են լինում, դրանք բացարձակ խոչընդոտ չեն, բայց որևէ ալերգաբանական բարձում, որը դառնա հակացում երկրորդ դեղաչափի կամ պատվաստան նյութի տեսակը փոխելու, դեռ չենք ունեցել։ Իսկ այսպիսի մի հարց, կա այդպիսի պրակտիկա կամ միտում, ալերգիա ունեցող անձը պատվաստելուց առաջ որևէ հետազոտություն անցնի, հասկանալու համար այս կամ այն պատվաստան նյութի բաղադրիչները կամ պատվաստանյութը որքանով կարող է հետևանքներ թողնել։ Գիտեք, այդ ամենակարևոր հարցերից է, որովհետև ազգաբնակչության մեջ էլ կա կարծիք, որ շատ նման հարցերով մեզ են դիմում, ասելով, թե ես կարող եմ անցնել հետազոտություն, որ պարզեմ, բա որ ես պատվաստվեմ եւ պատվաստանյութից ունենամ որևէ ալերգիկ ռեակցիա։ Մենք մեր բոլոր բուժառուներին տեղեկացնում ենք, որ ամբողջ աշխարհում նման պրակտիկա չկա, այսինքն նախապես հետազոտում, նախապես ինչ-որ այլ ալերգոլոգիական հետազոտումների կարիք ընդհանրապես չկա, որովհետև եթե չկա, այսինքն նախ պացիենտը եթե նախկինում չի ունեցել որևէ ռեակցիա, ուրեմն ինքը կարիք չունի հետազոտման, իսկ եթե նույնիսկ ունեցել է ռեակցիա, այդ ռեակցիան կապ չունի ներկա պատվաստանյութի հետ, որովհետև ներկա պատվաստանյութի բաղադրիչները գրեթե նոր են։ Եվ այո, կան որոշ բաղադրիչներ, որոնք նաև հանդիպում են այլ պատվաստանյութերի մեջ կամ այլ դեղամիջոցների մեջ, համենայն դեպս ամբողջ աշխարհում նման պրակտիկա չկա նախորոք հետազոտելը։ Այստեղ ես կուզենամ նաև նշել, որ նախորոք ոչ մի դեղամիջոց հատուկ, որպիսի կանխարգելել ինչ-որ ռեակցիաներ, այստեղ նաև ասում ենք մի քիչ ոչ մեր ալերգոլոգիական, բայց դա էլ եմ ուզում պարզաբանեմ, որ
արյան խտությունը կամ արյունը նոսրացնող դեղամիջոց կամ թեգուզ ջեր միջացնող, ես հիմա դեղերի անվանում չեմ ասում, նրանք բոլորը ավելորդ են եւ անիմաստ են, որովհետեւ ավելին, քանի որ մենք շատ հետազոտման տվյալներ չունենք, այլ այդ դեղերը կարող են խանգարել ընդհանուր պատվաստա նյութի, այսպես ասած, ազդեցությանը մեր օրգանիզմում։ Մենք ունենք մի պատվաստանյութ, որի մասին գիտենք դեռ քիչ։ Դա հենց բերում է շահարկմանը այն հակապատվաստման քարոզի, որ ահա դուք էլ եք ասում, որ դրա մասին մենք ունենք շատ քիչ ինֆորմացիա։ Մի կողմից այո ունենք քիչ, բայց մյուս կողմից էլ ունենք այնքան մեծ քանակ պատվաստման, ամբողջ աշխարհում այսօր մոտավորապես 7 միլիարդ անց արդեն պատվաստվել է գոնե մեկ դեղաչափը, եւ ամբողջ աշխարհից հավաքագրվում են տարբեր տեսակի կողմնակի ազդեցության ռեակցիաներ։ Ես այսօր նորից միայն կուզեմ խոսել ալերգաբանական կողմնակի ազդեցություններից, պատկերացրեք, նրանք բավականին քիչ են, նրանք կյանքին վտանգ ներկայացնողները էլ առավել քիչ են, եւ եթե ես չեմ սխալվում, որովհետեւ գալուց առաջ պատրաստվում էի, նայել եմ ամբողջ նյութերը, մենք դեռ մահացություն գրանցված ամբողջ աշխարհում COVID-19-ի դեմ վակցինայից գրանցված չունենք։ Եվ ներուսը մի ճշտում, այն որ նշվում է, թե պատվաստվելուց 30 րոպե առաջ խմել հակալերգիկ դեղ, դա նույնպես դրանարդությունը չկա։ Չկա։ Առիթից օգտվելով ասեմ, որ դա շատ օգտագործվում է մանկաբուժական պրակտիկայում, եկել է ինչ-որ հնուց, 3 օր առաջ, կես ժամ առաջ, կամ այն, որ ինչ-որ տարբեր հակալերգիկ դեղերի ընդունումը, նույնպես անիմաստ է եւ չի կարելի, եւ ոչ թե չի կարելի, այլ անհրաժեշտությունը դրա չկա, ցուցում չկա, հետազոտման տվյալ չկա։ Իսկ մի ճշտում, կա ինչ-որ մի ալերգիաների հետ կապված հիվանդության փուլ, որ այդ ժամանակահատվածում խորհուրդ է տրվում հետաձգել, ոչ թե ընդհանրապես չարակապել։ Ընդհանրապես պատվաստում չի կարելի անել ցանկացած հիվանդության սուր փուլում։ Ոնց որ մենք գնում ենք կամ մեր երեխաների տանում ենք եւ անում են ջերմաչափում, չէ՞, նայում են կոկորդը եւ այլն, ցանկացած հիվանդության սուր փուլում եւ սրացման ժամանակ պատվաստումը խորուրդ չի տրվում, եւ դա վերաբերում է ցանկացած պատվաստանյութին։ Ուղղակի մենք խորուրդ ենք տալիս մի քիչ, այո, կարգավորվել հիվանդությունը, հա, թեկուս, եթե նույնիսկ դա քրոնիկ հիվանդությունն է, բերել ռեմիսիայի շրջանի, նոր կատարել պատվաստում։ Պարոն Իրիցյան, իսկ կա ուսումնասիրություն, թե բուն կորոնավիրուսը ինչ հետևանքներ է թողում ալերգիաների վրա։ Ալերգիաների վրա անկեղծ ասած չգիտեմ, տեղակ չեմ, չէ, իրենք կարող են իրենք հանգեցնել տարբեր տեսակի ալերգիկ ռեակցիա, ոչ թե իրենք, այլ հիվանդությունը ինքը։ Քանի որ գործ ունենք վիրուսի հետ, վիրուսները հաճախ բերում են եղնջացաների առաջացման, որոնք այդպես խոսակցականով էլի ալերգիաներին են, հա, վերագրվում։ Ապա այո, այդ պարագայով հիվանդությունը ինքնին կարող է որոշ խնդիրներ հրահրել, ինչպես աուտոիմուն, այնպես էլ նաև ալերգիաներ։ Եվ իհարկե դեռ դժվար է մեր սեփական փորձի վրա պնդել, բայց արդեն Հայաստանում էլ կան մարդիկ, ովքեր որ դիմել են ալերգոլոգի, ու հիմնական գանգատը այսպես է ձևակերպվում, որ կորոնավիրուսից հետո իմ մոտ առաջացավ այսինչ ալերգաբանական խնդիրը։ Միանշանակ պնդել, որ դա հենց անմիջական հետևանքներ ուղղակի համընկել է, ուղղակի տվյալները քիչ են, հա, դժվար է այդտեղ ինչ-որ կորելացիա գտնել, բայց միջազգային տվյալներով այո, կան խնդիրներ, որոնք որ ալերգալոգիական խնդիրներ, որոնք առաջանում են կորոնավիրուսից հետո հիվանդություն տանալ։ Դա կորոնավիրուսից հետո առաջացող խնդիրների մասին, իսկ եթե մարդիկ ունեն արդեն ալերգիաների հետ կապված խնդիրներ, վիրուսը նպաստում է դրա սրացմանը կամ խորացմանը, ինչ-որ բարդություններ եղել են։ Բարդություններ եղել են, դրանք կարող են լինել եւ ալերգաբանական, եւ կազմակերպչական, ինչի մասն է խոսքը։ Դեսեք, օրինակ շատ հաճախ պացիենտները կամ ուղղակի քաղաքացիներ դիմում են, ասում են, մենք ունենք այսինչ դեղերի հանդեպ խնդիրներ ալերգաբանական,
ինչպես վարվենք եւ այլն մենք պատվաստում չենք ուզում որտեղ վախենենք որտեղ մենք հա դեղորայքային ալերգիայի խնդիր։ Հիմա պատկերացրեք այդ նույն մարդիկ, այն մարդիկ, ովքեր ունեն այլ տիպի ալերգիաներ, իրենք դրան զուգահեռ ձեռք են բերում բավական ծանր ընթացքով սուր վարակային հիվանդություն, ու այդ պարագայում այդ բուժող բժիշկները արդեն մեծ խնդրի առաջ են կանգնած, որտեղ օրեկը տալ, որը չտալ, ինչից խուսափել, ինչպես վարել նման հիվանդներին, ու հատկապես այս մասսայական վարակելության պայմաններում անհատական մոտեցում ցուցաբերել բոլորին բավական ռիսկային ու դժվար է դառնում։ Այդ իսկ պատճառով այդ ոնց որ հիմնական խորհուրդ է, ընտրեք ապահով տարբերակը, պատվաստվեք հենց առաջին հաշվի առնելով այդ ձեր այդ բարդ անամնեզը, կլինի դրանք ալերգաբանական խնդիրներ, կլինի այլ քրոնիկ խնդիրներ, չգիտեմ, շաքար, ճնշում, ռևմատիկ խնդիրներ, եթե դրանք սրացման փուլում չեն, ապա առաջնահերթ այդ մարդիկ պիտի իրենց ապահովագրեն, պատվաստվեն, որպեսզի նվազեցնեն այդ հնարավոր սպասելի ռիսկերը։ Շնորհակալություն, Տիկին Հակոբյան, մասամբ իհարկե անդրադարձակ, բայց այսպեսի մի հարց եմ խնդրել հնչեցնեմ, արդյոք կան նախընտրելի պատվաստանյութ ցանկացած տիպի ալերգիա ունեցող անձանց համար, որտեղ գիտեմ, օրինակ վերարտադրողական առողջության հետ կապված, երբ որ քննարկումներ են գնում, շատ էին ուղղորդում չինական պատվաստանյութ, ալերգիաների դեպքում ինչ-որ նախընտրելի պատվաստանյութ կան։ Մի անգամից